եղբայրքիս համար, ինչ եմ արել ձեզ։ Այո, լսում եմ, հրամայեք, ինչ եք հրամայում։ Սրբազան հայր, առաջինը, որ կուզեինք հարցնել, ինչու են սովորաբար գնահատականներ տալիս եւ այսպես անվարան, անվախ խոսում դուք, Արշակ Սրբազանը, եւս մեկ երկուսը, բայց մեր եպիսկոպոսաց դասը կարծեմ 50 պլյուս քանակ, մի քիչ ճիշտ չէ քանակ ասել։ Ամեն դեպքում ինչու են պասիվ կամ գուցե անհաղորդ մեր մյուս եպիսկոպոսները։ Երևի դուք եք մեղավոր, իրեն չեք հարցնում։ Գուցե սա բնույթի հարց է, թե։ Չէ, ինձ մեզ եք հարցնում, իրեն չեք հարցնում։ Մենք հարցրել չեն պատասխանում։ Հա։ Մյուս եպիսկոպոսները կարծես միշտ ջրի հատակն են։ Իսկ Սխալ ենք անում։ Բոլորը։ Այո։ Միակարծիք են։ Այո, իհարկե միակարծիք են։ Նույնիսկ Թեթև, այսպիսի- թեթև մանր մունր տարբերություններ կարող են լինել, բայց հիմնականում իհարկե միակարծիք են։ Ճիշտ եմ հասկանում, կան եպիսկոպոսներ, որ ամեն դեպքում թելնում են Փաշինյանի թելը։ Չեմ կարծում այդպիսի եպիսկոպոսներ կան, բայց երևի կան եպիսկոպոսներ, որոնք ընդհանրապես կոնֆլիկտի գնալու ցանկություն չունեն։ Օրինակ, Եվ իրենց մոտեցումը այն է, որ եկեղեցին բոլոր դեպքերում պետք է կայսրինը կայսեր տա։ Սա հասկանալի եմ բռնում է, հասկանալի մոտեցում է, բայց սա կայսրինը կայսերը չի կարելի դիտել առանց Աստծունը Աստծուն դիտելու։ Ասում եք կոնֆլիկտ կոնֆլիկտում հետ իշխանության։ Իշխանության, կայսեր։ Այսինքն հակադրվել չեն ուզում։ Չեն ուզում հակադրվել Նիկոլ Փաշինյանին։ Բայց Որևիցե մի իշխանության, ոչ թե կոնկրետ Նիկոլ։ Բայց անվերապահ աջակցում են վեհափառ հայրապետին։ Իհարկե։ Եւ այն տեսակետը, որ դուք եք։ Իհարկե, իհարկե, ոնց կարող է չաջակցել։ Դե որ լուռ Սահակ են, մեկ էլ Պատրիարքը, իրավունք ունեն Սահակ կարծում։ Պատրիարքը շատ հստակ, Սահակ Պատրիարքն էր լուռ, բայց ինքը շատ հստակ ասեց, չէ՞։ Ասեց նույնիսկ անբարոյականություն է մտածել հաջորդ կաթողիկոսի մասին այն ժամանակ, երբ որ աթոռը թափուր չէ։ Բայց իր թեկնածությունը քննարկվում էր ամեն։ Թող ով ուզում է, թող քննարկի, բայց ինքը չի քննարկում։ Ինքը իրեն Սրբազան, ձեր թեկնածու չի կարծիքով ինչ նպատակ ունի այս ամենով իշխանությունը, ինչ է ուզում հասնել եւ Դե նոր ինչպիսին է ասեցին, ուզում է ունենալ հնազանդ եկեղեցի, իրեն հնազանդ։ Բայց Երբ որ իրենք իշխանության չէին, դժգոհում էին, որ եկեղեցին պետք է հնազանդություն չցուցաբերի, հիմա հնազանդություն չի ցուցաբերում, էլի դժգոհ են։ Վեհափառ հայրապետը անցած տարի եկեղեցու օծման արարողությանը, երբ որ ձեռք մեկնեց նորից իշխանությանը, սա բավականին բուռն քննարկումների տեղի տվեց։ Այդ թվում եւ եկեղեցու բացման Այդ թվում, այո, բայց մենք հիշում ենք, որ Փաշինյան նույնիսկ չսպասեց, որ ծիսակատարությունն ավարտվի, նա դուրս եկավ եւ լքեց եկեղեցու տարածքը։ Այս միջադեպից հետո ընդհանրապես քննարկումներ եղան դեռ այն ժամանակ, չէ՞ որ մինչ այդ էլ հանրապետության անկախության օրը հիշում ենք, թե ինչ գռեհիկ տեսարան ապահովեց իշխանությունը ոստիկանների միջոցով Սարդարապատ հուշահամալիրում։ Դե մենք, գիտեք, չարին չարով չենք պատասխանում, եկեղեցի ենք մենք, չէ՞։ Մենք նույն մեթոդներով չենք պատասխանում։ Ուզում եք ասել, հիմա էլ միջոցառում լինի, նրանք կհրավիրվեն սիրահոժար։ Ես կողմ չեմ լինի հրավիրելուն, բայց եթե Այն ժամանակ էլ մեծամասնությունը կողմ չէիք։ Հա, բայց ես համաձայնությունս հայտնեցի մեծամասնության, որ մեծամասնությունը այդպես որոշեց, ասել եմ, որևիցե առարկություն ցույց չտվի։ Բայց Փաշինյանը ինքն է անընդհատ սար դրել ձեր եւ պետության Այո, եւ ինքը եկեղեցու այո, միջեւ։ ինքը կարող է անել, բայց մենք նույն ձևով եւ նույն մեթոդներով չենք կարող պատասխանել։ Մենք եկեղեցի ենք։ Այսինքն դուք քրիստոնեաբար ներում եւ սիրում եք անգամ Փաշինյանին այսպիսի արտահայտություններ։ Երևակայեք, երևակայեք։ Իսկ որ ասում է վեհարանը վեհի, ինչ է, ինչ Դե ինչ իմանամ ես իր ռեբուսները չեմ կարող հասկանալ։ Իսկ որ ասում է քրիստոնեաբար պետք է հարձակվենք եկեղեցու վրա եւ այնտեղ ընտրություններ տեղի ունենան։ Դուք վստահ եք, որ ներսից աջակցություն չի լինի եւ մինչ այս պահն Իհարկե էլ չի վստահ ունեցել եմ, իհարկե աջակցություն վստահ եմ, Փաշինյանը։ իհարկե։ Իրենք, տեսեք, ով էր նրանցից մեկը ինչ-որ կարծիք հայտնեց, կենդանական մականուն ունեցող մեկը այդպիսի կարծիք հայտնեց, չէ՞, փորձելով սեպ խրել ամուսնացյալ եւ կուսակրոն հոգեվորականության մեջ, թե ինչու ամուսնացյալ հոգեվորականությունը, ինչու վեր չեն չէ, ինչու ամուսնացյալ հոգեվորականությունը չի կարող բարձր աստիճան ունենալ եւ նույն կուսակրոնները։ Այդ փորձում են այսպիսի սեպեր խրելով հա, փորձում են պառակտում ստեղծել եկեղեցվո մեջ, դա չի հաջողվի։ Ձեզ էլ էր անդրադարձել Նիկոլ Փաշինյանը։ Հա, իրապես։ Ճանաչում է, հա, ինձ։ Ձեզ ենթադրում եմ բոլորն են ճանաչում։ Դուք ձեր ելույթում քիչ առաջ այստեղ եկեղեցու շուրջ կատարվողի մասին քննարկմանը ասացիք, որ պետության ինստիտուտները այլևս խարխլված են եւ ձեզ համար շատ ավելի մեծ ռիսկ է դա, որովհետեւ եկեղեցու դեմ արշավները միշտ անհաջող ավարտ են ունեցել։ Բայց դուք խիստ տարակուսած եք, որ չի գործում ազգային անվտանգության ծառայությունը, չի գործում արդարադատության նախարարը, որտեղ անձնական կյանքի իրավունքի խախտում կա այստեղ։ Ինչ էիք դուք Չի ակնկալում, գործում որ քննչական կոմիտեն, Այո, չի գործում մասնավորաբար առողջապահության նախարարությունը։ Լավ, ինչ եք կոնկրետ, հա, կոնկրետ խոսենք։ Ինչ եք ակնկալում այս մարդկանցից, ովքեր նշանակվել են Փաշինյանի կողմից։ Եվ նրանք արդեն իսկ գնացել են այդ Լավ, քաղաքական ում գործարքը։ կողմից ուզում են նշանակված լինեն, բայց ազգային անվտանգությունը հայեցակարգ պիտի ունենա, թե չէ։ Ուրեմն ազգային անվտանգության հետ պատասխանատուները պիտի ներկայացնեն իրեն վտանգները, որոնցով հղի է իր մոտեցումը, թե ոչ։ Նույնը քննչական կոմիտեն պարտավոր է քրեական գործ հարուցել այնտեղ, որտեղ կա հանցակազմ։ Արդարադատության նախարարությունը պարտավոր է իրեն ներկայացնելու այն վտանգները կամ այն խախտումները, որ ինքը ցույց է տալիս։ Պարտավոր են, ինչ կապ ունի իրեն իր կողմից են նշանակվել։ Կարծում եք Եթե իր կողմից նշանակվածները իրավունք չունեն որևիցե բան ասելու, սա նշանակում է արդեն դիկտատուրա։ Սա նշանակում է ավտորիտար կառավարում եւ է, եւ դրան են գնում։ Որովհետեւ եթե ես ուրիշ անգամ էլ եմ ասել, եթե ՔՊ-ի մեջ չկա ընդդիմություն, ցանկացած կուսակցության մեջ նույնպես պետք է լինի ընդդիմություն։ Եթե ՔՊ-ի մեջ չկա ընդդիմություն, գլխավորը ինչ ասում է, ծափահարում են, սա նշանակում է, որ վտանգավոր դիկտատուրա է հաստատվում Հայաստանում։ Հիմա դիկտատուրայի դեմ եկեղեցին պիտի արտահայտվի, թե ոչ։ Արտահայտվում է։ Բայց գլխավոր դատախազը և բայց ազգային գլխավոր անվտանգության դատախազներ, ծառայության գլխավոր պետը դատախազներ, արդարադատության նախարարներ, ցանկացած պաշտոնյա անձեր իրավունք ունեն իրեն ասելու այն վտանգների մասին, որոնք կան, բայց չեն ասում, որովհետև իրենք էլ հանցակից են եւ ենթարկվում են դիկտատուրային եւ ներկայացնում են այս ամեն ինչ ինչպես դեմոկրատիա։ Ինչ դեմոկրատիա։ Դեմոկրատիա չկա։ Այսինքն Աբազյանը եւ Վարդապետյանը եւ մնացածը Հանցագործներ են։ հանցակից են Այո, Փաշինյանի։ այո, եթե չեն զգուշացնում, հանցագործ են, իհարկե։ Քանի օր է Փաշինյանը որոշել է խորհուրդ ձևավորել, ինչ որ տաղանդավոր մարդկանցից կազմված, ինչ որ հոգու հայելու մեջ է Ոչ մի նայում, տաղանդավոր մարդ, ոչ մի տաղանդավոր մարդ չի կարող կազմել, մաս կազմել այդ հանձնաժողով կոչվածը։ Կարծում եք նրանք չեն համաձայնի Փաշինյանի նախաձեռնությանը միանալ։ Մենք գիտենք շատ մարդկանց, ովքեր Օխլոսից սիրով կմիանա։ Սրբազան հայր, դուք բացառում եք, որ օրինակ Վազգեն Սրբազանը կարող է միանալ Նիկոլ Փաշինյանի Այո, նախաձեռնությանը։ բացառում եմ, բացառում։ Բայց նա Նիկոլ Փաշինյանի հավատարիմ աջակիցներից Այո, թող լինի աջակից, բայց չի կարող ինքը գործել եկեղեցվո դեմ։ Եկեղեցվո դեմ չի կարող գործել, չի գործի։ Սրբազան Նիկոլ Փաշինյանը, դուք ուզում եք Նիկոլ ասել- Փաշինյանը ինչու է այս 3-4 օրերին լռություն պահպանում։ Ինչ իմանամ, երևի դեղերը խմել է։ Նիկոլ Փաշինյանը քաստինգ էր հրավիրում, բայց ոնց որ ժողովուրդը չհավաքվեց։ Ինչի քաստինգ։ Քաստինգ էր հրավիրում, ասում էր Վեհարանը պետք է ազատել եւ այլն, բայց ժողովուրդը չի հավաքվել ոնց որ։ Անշուշտ չի էլ հավաքվելու։ Իսկ եթե այդուհանդերձ գնանք բռնություններով ներխուժելուն, մայրաթոռ ներխուժելուն, համենայն դեպս այդպիսի փորձ եղել է Դրանով արդեն։ ոչ մի բան չի լինի։ Դրանով որ եկեղեցին այդպիսի բաներ տեսել է։ Օձյալ հայրապետը մնում է օձյալ հայրապետ եւ գլուխը Հայաստանյաց եկեղեցվո, քանի դեռ Տերը այլ բան չի տնօրինել։ Սրբազան, ամեն դեպքում այդ բռնությունների շարունակի Ձեր կանոնադրությամբ եք ասում։ Համենայն դեպս գլխավոր շտաբի Ո՞ն պետ կանոնադրությամբ ասում։ լավ եք հիշում, թե ինչպես նա մեկ վայրկյանում որոշեց գլխավոր շտաբի պետից ազատվել եւ այսպես իրավունքի ուժով մի ձևակերպում գտան եւ նշանակեցին մեկ այլ զինվորականի։ Դուք լավ եք հիշում, Մեզ մոտ դա բացառվում է, եկեղեցում դա բացառվում է։ Ձեր ինքնավստահությունը ինչ կա այդ ֆունդամենտը։ Որտեղ ես ճանաչում եմ եկեղեցիներ, ճանաչում եմ իմ եղբայրներին էլ։ Ճանաչում եմ իրենց հնարավորություններն էլ, ճանաչում եմ եկեղեցու պատմությունը, չի կարող նման բան լինել։ Այո, իրենց ցանկությունը կա, բայց չի կարող նման բան լինել։ Կարգալույծ անելու կամ վեհափառ հայրապետին թողնել, ինձ ասել, այնտեղից դուրս անելու ոչ մի միջոց Ոչ մի միջոց իշխանությունը չի կարող ունենալ եւ չունի։ Սրբազան, ամեն դեպքում, եթե բռնությանը գնան, դուք նոր նշեցիք, որ նույն ձևով նույն էթոդերով չեք շարժվում, ինչպես իրենք են անում, բայց իրենք նշում են, որ պատրաստ են բռնությանը։ Հիմա օրինակ իրենք նման բան չեն ասում, չէ, պատրաստ են։ Չեք անելու, օրինակ ձեռքերը պարզելու եք վեր ու հանձնեք այդ ամեն ինչը, կամ ոնց եք պատկերացնում, ոնց է ձեր։ Ուրեմն ես ասել էի, չէ, եթե դուք ընդունակ եք ամեն ինչի, մենք պատրաստ ենք ամեն ինչի։ Մենք պատրաստ ենք ամեն ինչի։ Նույն չարը չարությամբ Չէ, չէ, չարը չարությանը դա ուրիշ բան է, ինքնապաշտպանությունը եւ անհրաժեշտ գործիքակազմ ցուցաբերել նման բաներին, անշուշտ ուրիշ բան է։ Հիմա, երբ որ Արցախում մեր հոգեվորականները զենքը ձեռքին կռվում էին, դա նշանակում էր ինչ, չարություն, թե հայրենիքի պաշտպանություն։ Ուրեմն մենք հոգեվորականներս ի վիճակի ենք եկեղեցին պաշտպանելու, եթե նույնիսկ ժողովուրդը մեզ թողնի միայնակ։ Դուք լավ եք հիշում, որ կասկածներ ունեք։ Հա։ Այդպիսի կասկածներ բայց ունեք, որ պիտի հարձակվեն։ Չէ, չէ, որ ժողովուրդը կարող է միայնակ թողնել։ Չէ, ոչ։ Բայց դուք նկատել եք, որ Վահագն Ալեքսանյանն ասել է, հնարավոր է Փաշինյանը ինքը առաջնորդի այդ արշավը եկեղեցու դեմ։ Նա այդ հարցը Վահագն Ալեքսանյանն ով է։ Հա, պայմանագիր գործակցության ներկայացուցիչը, որ համարվում է իրենց այսպես բանակ։ Թող համարվի։ Ես ամեն մի կենդանական ծագում ունեցող մարդկանց ասածներին չեմ պատասխանում։ Բայց նա ձեր հոտի ներկայացուցիչ է, կարելի է։ Երբ որ հոտի ներկայացուցիչ դառնա, այն ժամանակ կներեմ իրեն։ Դուք կասկածներ ունեք, որ քաղ պայմանագիր կուսակցության պատգամավորները նաև հավատացյալներ են կամ Իհարկե կասկած ունեմ, լուրջ կասկած ունեմ։ Նիկոլ Փաշինյանը իրեն Եթե որևիցե մեկը ամենայն հայոց կաթողիկոսին ինչ-որ կտրիչ Ներսիսյանով է խոսում, դա ինչ հավատացյալ կարող է լինել։ Դա հավատացյալ կարող է լինել։ Պարոն Աջաբահյանով խոսողը կարող հավատացյալ լինել։ Դուք պատրաստ եք այդ սցենարին, որ Փաշինյանը ինքը գա դեմ առ դեմ կանգնի եւ իրեն բնորոշ բառամթերքով խոսի վեհափառ հայրապետի եւ ձեզ հետ եւ մնացած բոլոր եպիսկոպոսների հետ։ Հարցեր եք տալիս, որ չի, այսինքն ինչպես կանգնի, թող գա խոսի, թող գա խոսի, թող գա խոսի իր բառամթերքով, թող գա խոսի։ Նա առայժմ վարչապետ է եւ նրան են ենթարկվում բոլոր ուժայինները։ Թող ենթարկվեն։ Թող ենթարկվեն։ Շնորհակալություն։